Cerede mi es Angelar. Es que te du no resai salicum, y es negarumem DIY videoner, para no taker virim alikin y es sechmir zankage, borbesi pat chitolnes im hedaka videonera. Inchpes sovorek, y es amen videoyum negarumem darper ireri vera. Y es vaisor voroshelem negarel, bayusagi vera. Zangali e vor bayusagi lini arans negari, gashve y es la vorargi. Որպեսի մեր նկարած պատկերը սիրունը ստացվի։ Բայուսակի վրա նկարելու համար մեզ անհրաժեշտ է, իհարկե, բայուսակ, կտորի վրա նկարելու համար նախատեսված ներկեր և վրձին։ Դե ինչ, եթե պատրաստ եք, սկսենք։ Ինչպես տեսնում եք, այստեղ նկարել եմ մատիտով և հիմա ներկերը իրար խառնում եմ և սկսում եմ ներկել։ Որոշել եմ նկարել հայտնի ավստրիացի նկարիչի նկարներից մեկը, որը կոչվում է The Kiss։ Պետք չի շատ լավ նկարել իմանալ, բարձրապես ընտրեք հեշտ թեմամը և սկսեք նկարել։ Եթե սիրում եք նկարել, դիտեք իմ նախորդ վիդյոներից մեկը, որտեղ նկարում եմ ջինսե պաչկոնի վրա։ Տրեք լայք, բաժանորդակրվեք իմ ալիքին և կոմենտներում կրեք ձեր գարձիքը։ Իսկ եթե դու էլ որոշեք նկարել բայուսակի վրա, ապա անպայմանի նկարեք, դեղատրեք ինստագրամի մեջ և ներկև տրեք այս հաշտագը։ Ես այս հաշտագով կմտնեմ ինստագրամ և կտեսնեմ ձեր նկարած բայուսակը։ Դե ինչ, այսօրվա համար այսքանը, չմոռանաք դիտելու իմ նախորդ վիդեոները, կհանդիպենք հաջորդ վիդեոյում. Mwah!